Good afternoon, everybody. Thank you very much for coming to this exciting press conference. I'm delighted that we are having a joint press conference today because we are going to report about mostly the efforts of the Armenian government, but also, of course, with a little bit of support from the World Bank. So this is really an honor. Thank you very much. Բարի օր, նախ շնորհակալություն եմ հայտնում այսօր մեզ միանալու համար, պիտի ասեմ, որ շատ ուրախ եմ եւ հիացած եմ, որ այսպիսի հնարավորություն ունենք, որի ժամանակ համատեղ կներկայացնենք նախարարի հետ գործարարություն զեկույցը եւ հիմնականում կխոսենք այն բարեփոխումների, բարելավումների մասին, որոնք արձանագրվել են Հայաստանում, Հայաստանի կառավարության ջանքերով, բայց ինչու՞ չէ նաեւ համաշխարհային բանկի աջակցությամբ։ So today I'm delighted, I'm very happy to be able to report some good news on Armenia's performance on the Global Doing Business Report, the World Bank Group's Global Doing Business Report, edition 2019. Այսօր շատ ուրախ եմ, որ կկարողանամ դրական արդյունքների մասին խոսել գլոբալ առումով գործարարություն 2019 թվականի զեկույցի արդյունքների մասին։ So indeed, Armenia this year improved its rankings on the Global Doing Business Report from being ranked 47th last year out of 190 rated economies to being ranked this year 41st, which represents an improvement of 6 positions, a jump up of 6 positions. Այս տարի Հայաստանը վարկանիշային աղյուսակում զբաղեցնում է 41-րդ տեղը, այն բարելավել է իր դիրքը անցյալ տարվա 47-րդ տեղից 190 երկրների շարքում, այսինքն 6 տեղով բարելավել է իր դիրքը։ And beyond these comparative rankings, comparative as in vis-à-vis other countries, an important indicator to also look at is what we used to call in previous reports the distance to frontier metric, but was in fact renamed in this report the ease of doing business score. Եվ համեմատական վարկանիշը ներկայացնելու համար, երբ որ համեմատում ենք տարբեր երկրների հետ, կարևորում ենք նախկինում այսպես կոչված սահմանագծից հեռավորության ցուցանիշը, որը այս տարի վերաձևակերպել ենք եւ անվանել ենք գործարարությամբ զբաղվելու դյուրինության միավոր։ It was renamed the Ease of Doing Business score simply to better reflect, in fact, its main purpose, which is այն վերաձևակերպվել է եւ անվանվել է գործարարությամբ զբաղվելու դյուրինության միավոր, որպեսզի կարողանա ավելի լավ արտացոլել այն նպատակը, որն է, which is to measure a country's absolute progress towards what we call best practices. Որպեսզի հնարավորություն տա գնահատելու կամ չափելու երկրի բացարձակ արժեքով առաջընթացը դեպի լավագույն փորձ։ So the ease of doing business score assesses a country's absolute level of business regulatory performance on a scale from 0 to 100, where 0 represents the lowest performance and 100 represents the best performance. Այսինքն այս միավորը, գործարարության դյուրինության միավորը գնահատում է երկրի կանոնակարգման արդյունավետությունը բացարձակ մակարդակից 0-ից 100 սանդղակում, որտեղ 0-ն համապատասխանում է ամենացածր կատարողականին, իսկ 100-ը լավագույնն է։ And again, we have good news, encouraging news. This year, Armenia improved its score on the Ease of Doing Business score by 2 points, going from 73.31 last year to 75.37 points this year. Եվ այս առումով նաև ունենք հուսադրող նորություն, որ այս միավորով եւս Հայաստանը ըստ էության 2 կետով իր դիրքերը բարելավել է, նախորդ տարվա 73.31-ից դարձնելով 75.37, which confirms the positive trajectory. Ինչը հավաստում է դրական ուղին։ So just as a small reminder, the DB methodology, the doing business methodology, consists of 10 indicators. Հիշեցման կարգով պարզապես նշեմ, որ գործարարության զեկույցի մեթոդաբանությունը բաղկացած է 10 ցուցանիշից.
which are meant to measure important moments during the life cycle of a company. Որոնք նախատեսված են ընկերությունների կենսափուլի ընթացքում կարևոր պահերի ֆիքսման, գրանցման համար, from the moment of registration to various important dimensions of its operations, and if and when something goes bad, to closing a business. Գրանցման պահից մինչև դրական զարգացումների արձանագրումը եւ իհարկե նաեւ բացասական պահերին, որոնք հանգեցնում են ընկերության լուծարմանը կամ փակմանը. So why did Armenia improve this year? Ինչով են պայմանավորված Հայաստանում այս տարի արձանագրած բարելավումները? It improved due to progress in 5 key regulatory areas. Բարեփոխումներով կամ բարելավումներ են արձանագրվել 5 հիմնական բարեփոխումների ոլորտներում. The first one is an indicator that we call starting a business. Առաջին ցուցանիշը անվանում ենք ընկերությունների հիմնումը. So Armenia made starting a business easier by allowing voluntary VAT registration at the time of business incorporation. Հայաստանը դյուրացրել է ընկերությունների հիմնումը, հնարավորություն տալով իրավաբանական անձանց գրանցման ժամանակ կամավոր կերպով գրանցվել, հաշվառվել որպես ավելացված արժեքի հարկ վճարող. In practical terms, this means that with the new tax code that became effective in January, Գործնական առումով սա նշանակում է, որ հունվար ամսին ուժի մեջ մտած հարկային օրենսգրքով an option was introduced for companies to voluntarily register as VAT payers. Ընկերությունների համար նախատեսվել է կամավոր որպես ԱԱՀ վճարող հաշվառվելու հնարավորություն կամ տարբերակ during the actual process of company incorporation. իրավաբանական անձանց գրանցման բուն գործընթացի ընթացքում. So the application for company registration now includes a field where entrepreneurs can select voluntary VAT registration. Այսինքն հիմա երբ որ դիմումը ներկայացնում են ընկերությունը գրանցելու համար, կա այսպիսի դաշտ, որը ընտրելով ընկերությունները կարող են հաշվառվել որպես կամավոր կարող են հաշվառվել որպես ԱԱՀ վճարող. And once this option is selected, there is no additional interaction required for the company in order to complete VAT registration. Եվ այս կետը լրացնելուց կամ կոճակը սեղմելուց հետո լրացուցիչ որևէ քայլ ընկերության կողմից չի պահանջվում որպես ԱԱՀ վճարող հաշվառվելու համար. So as a result of this progress, it now takes 1 day less in Armenia to register a business than it did last year. Այս ամենի հետևանքով հիմա 1 օրով պակաս ժամանակ է պահանջվում Հայաստանում բիզնեսը կամ ընկերությունը գրանցելու համար նախորդ տարվա համեմատ. More specifically, it takes 3.5 days versus 4.5 last year. Այսինքն ավելի կոնկրետ նախորդ տարվա 4.5 օրվա փոխարեն հիմա պահանջվում է 3.5 օր. And this makes Armenia the 8th best performer in the world in this indicator. Եվ այս ցուցանիշով սրա հետևանքով Հայաստանը 8-րդն է դառնում ամբողջ աշխարհում լավագույն կատարողական դրսևորած երկրների թվում. The second one is getting electricity, the indicator that measures the ease of getting a connection to the electric grid. Երկրորդ ցուցանիշը վերաբերում է էլեկտրականության միացմանը, այսինքն այդ ցուցանիշով գնահատվում է թե ինչպես են ընկերությունները հնարավորություն ունենում միանալ էլեկտրական ցանցին. So Armenia made getting electricity faster for businesses by imposing new deadlines for procedures. Ընթացակարգերով սահմանելով նոր ժամկետներ, Հայաստանը ավելի դյուրացրել է ընկերությունների համար էլեկտրականություն ստանալը, to obtain an electrical connection. Այսինքն միացում ստանալը. And as a result, the time for a business to connect to the electric grid Եվ հիմա արդեն էլեկտրական ցանցին միանալու համար պահանջվող ժամանակը ընկերություններից was cut from 127 days last year to 72 this year. Նախորդ տարվա 127-ից կրճատվել է 72 օրվա. The third area is an indicator that we call protecting minority investors. Երրորդ ոլորտը կամ երրորդ ցուցանիշը, որը մենք գնահատում ենք, վերաբերում է փոքր բաժնետերերի կամ ներդրողների պաշտպանությանը. So Armenia strengthened minority investors protection. Հայաստանը ուժեղացրել, զորացրել է փոքր բաժնետերերի պաշտպանությունը by increasing disclosure of related party transactions. Պաստորեն ավելացնելով փոխկապակցված անձանց միջև տեղի ունեցող գործարքների հրապարակայնությունը.
by clarifying ownership and control structures, հստակեցնելով սեփականության, ինչպես նաև վերահսկողության կառուցվածքը, and by requiring greater corporate transparency. ինչպես նաև պահանջելով կորպորատիվ ավելի բարձր թափանցիկություն։ The fourth one is the indicator that we call paying taxes. Չորրորդը հարկերի վճարում կոչվող ցուցանիշն է։ So Armenia made the process of paying taxes for a company easier Հայաստանը հեշտացրել է ընկերությունների համար հարկերի վճարման գործընթացը by introducing administrative measures to ease compliance with corporate income tax, VAT, and labor tax rules. Սահմանելով վարչարարական այնպիսի միջոցառումներ, որոնց արդյունքում շահութահարկի, ավելացված արժեքի հարկի եւ եկամտային հարկերի կատարումը դյուրացել է։ So the government of Armenia notably introduced several administrative measures Մասնավորապես կառավարությունը սահմանել է վարչարական մի շարք միջոցառումներ, that improved the electronic management system of the tax authority. Որոնց արդյունքում բարելավել է հարկային մարմինների էլեկտրոնային կառավարման համակարգը։ And this led to a decrease in the number of hours required for a business Որի հետևանքով նվազել է այն ժամանականակը, որը պահանջվում է ընկերություններից to prepare, file, and pay taxes, հարկերը նախապատրաստելու, հաշվետվությունները ներկայացնելու եւ վճարումները կատարելու համար։ as reported by respondents, Որի մասին հայտնել են հարցմանը պատասխանողները, from 313 hours last year to 262 hours this year. Նախորդ տարվա 313 ժամի դիմաց այս տարի կազմելով 262 ժամ։ And last but not least, Եվ վերջինը սակայն ըստ կարևորության ոչ նվազը, the fifth area in which Armenia made progress is the indicator that we call enforcing contracts. 5-րդ ոլորտը, որտեղ Հայաստանը եւս բարելավում է արձանագրում, մենք անվանում ենք պայմանագրերի կիրարկում։ So it made enforcing contracts easier by introducing a simplified procedure for small claims. Այս պայմանագրերի կիրարկումը ավելի դյուրացվել է, սահմանելով փոքր պահանջների համար արագացված ընթացակարգ։ A new civil procedure code was adopted and came into force. Ընդունվել եւ ուժի մեջ է մտել քաղաքացիական նոր օրենսգիրքը, which introduces significant changes aimed at improving the litigation process in Armenia. Որի հետևանքով որի շնորհիվ պարզեցվում են մի շարք դատաբարական գործընթացներ Հայաստանում։ Just to give an example, the introduction of a simplified litigation procedure for claims not exceeding 2 million drams. Օրինակ 2 միլիոն դրամը չգերազանցող պահանջների համար ընդունված պարզեցված ընթացակարգը դատավարության, as well as for other cases, irrespective of the amount, if the parties have agreed to opt for a fast-track procedure. Ինչպես նաև այն բոլոր պահանջների դեպքում, որոնց դեպքում անկախ գումարից կողմերը համաձայնություն են տվել արագացված ընթացակարգով գործին ընթացք տալու, բոլոր այդ դեպքերը քննվում են պարզեցված ընթացակարգով։ So what does all of this mean? Ուստի ինչ է այս ամենը նշանակում։ In very simple and practical terms, Եթե փորձենք դա վերացնել պարզ եւ գործնական տերմինների, this means that last year, businesses in Armenia spent less time and resources on regulatory procedures. Սա նշանակում է, որ կարգավորման ընթացակարգերի վրա անցյալ տարի ընկերությունները ավելի քիչ ժամանակ եւ ռեսուրսներ են ծախսել, and thus had more time and resources to attend to their real business. որպեսզի կարողանան այդ ավելի շատ ժամանակ եւ միջոցներ ուղղել իրենց իրական գործարարությանը կամ բիզնեսին։ So I realized that it's a bit long because of the consecutive translation. I'd be happy to say a few words about about what made this progress possible, also from the standpoint of the process, and also maybe, or I will leave this to the minister. And then maybe I can just touch upon a couple of points regarding what is left, what's next.
Ես հասկանում եմ, որ մի փոքր երկար է տևում, որովհետև հաջորդական թարգմանություն է գնում, բայց ամեն դեպքում մի քանի կարևոր բան եւս ուզում եի ասել։ Միգուցե գործընթացի մասին ես չեմ խոսի, կթողեմ, որ նախարարը դա ներկայացնի, ես կուզեի մի քանի խոսք ասել հետագա քայլերի մասին։ So what I reported are good news. Այն ինչը որ ես ներկայացրեցի լավ նորություններ։ There are more good news that we actually have some more work to do. Այլ լավ նորություններ եւս կան, իհարկե շատ լավ աշխատանք դեռևս պիտի անենք։ We have some room for improvement in a number of other indicators. Մի շարք այլ ցուցանիշներով դեռևս բարելավման տեղ ունենք։ And I will just give 3 examples. Կբերեմ ուղղակի 3 օրինակ։ Construction permitting, Մեկը վերաբերում է շինարարական թույլտվություններին, where Armenia unfortunately does not rank very well. Որով Հայաստանը ցավոք սրտի այնքան է լավ ցուցանիշ կամ վարկանիշ չունի, and is 98 in the world. Աշխարհում 98-րդն է, What an indicator we call getting credit, ինչ վերաբերում է վարկերի ստացմանը, where we can also make some progress, որտեղ եւս կարող ենք որոշակի առաջընթաց արձանագրել, and one on insolvency. Եվ մյուսն էլ լուծարման կամ անվճարունակության ոլորտն է։ And authorities have already started to work in these areas. Սրանք այն ոլորտներն են, որոնց ուղղությամբ իշխանությունները արդեն սկսել են աշխատանք տանել։ And there are draft bills being finalized to improve the institutional framework, to do a number of important things. Եվ ինստիտուցիոնալ դաշտի բարելավման համար մշակվել են մի շարք օրենքների նախագծեր, Such as, for example, to let entrepreneurs use their movable assets as collateral to obtain credit, which is very important. Վարկերի ստացման համար ձեռնարկատերերին հնարավորություն կտրվի իրենց շարժական հույքը օգտագործել որպես գրավի առարկա։ Ինչը լավ է։ And also to ease the insolvency proceedings. Ինչպես նաև ավելի հեշտացնել լուծարման կամ անվճարունակության գործընթացները, To allow the quick reinvestment of assets in more productive projects when needed. որպեսզի ըստ անհրաժեշտության ակտիվները հնարավորություն լինի վերաներդնել ավելի արդյունավետ գործունեության տեսակներում։ There are also ongoing efforts with the municipality of Yerevan to facilitate the procedures in the construction permits area. Ընթացիկ աշխատանքներ են տարվում նաև Երևանի քաղաքապետարանի հետ, որպեսզի բարելավվեն շինարարական թույլտվությունների տրամադրման ընթացակարգերը։ And we look forward to continuing our joint work together in these various areas. Ակնկալում ենք նաև հետագա աշխատանք նշված տարբեր ոլորտներում։ Just maybe to close here before passing to the minister to say that in the global doing business ratings in a way are sort of a beauty contest. Եզրափակելով խոսքս եւ մինչեւ այն փոխանցելով նախարարին ուղղակի կուզեի հետեւյալը նշել, որ գլոբալ գործարարության այս զեկույցները եւ ուսումնասիրությունները կարծես գեղեցկության մրցույթ լինեն։ And countries compete to be rated very well and Երկրները top of the մրցության world. մեջ են մտնում, որպեսզի կարողանան մրցակցել իրար հետ եւ իհարկե դասվել լավագույնների շարքում, աշխարհի լավագույն երկրների շարքում։ And for those who have succeeded to improve, Բոլոր նրանց ում հաջողվել է բարելավում արձանագրել, they tend to share a common feature, մի ընդհանուր առանձնահատկություն ունեն, which is that they concentrate very much on the very dimensions that are captured by the ratings. Նրանք ըստ էության իրենց ողջ ուշադրությունը կենտրոնացնում են այն ոլորտների կամ ցուցանիշների վրա, որոնք ընդգրկված են այդ վարկանիշային աղյուսակում, Create public-private groups to have opportunity to discuss with the business community. պետական մասնավոր կառույցներ են ստեղծում, որոնք հնարավորություն են տալիս գործարար համայնքի ներկայացուցիչների հետ այդ ոլորտների շուրջ քննարկումներ ծավալել, Set targets and measure the accomplishment or the progress towards these targets. Սահմանում են թիրախներ կամ ծրագրային ցուցանիշներ, ապա փորձում են հասնել այդ ցուցանիշներին կամ ապահովել դրանք, And basically have very consistent and concerted efforts to improve the business environment. եւ բնականաբար խիստ հետևողական եւ համաձայնեցված ջանքեր են իրականացնում գործարար միջավայրի բարելավման համար։ And we actually have had a lot of these features here in Armenia, and I'm very happy that we are having this joint conference because we have worked very closely
along those lines. Նմանատիպ հատկանիշներ կան նաև այստեղ Հայաստանում, եւ ես շատ ուրախ եմ, որ մենք համատեղ աշխատում ենք եւ համատեղ այսօր կարողանում ենք ներկայանալ այս մամլո ասուլիսին